այն ինչ որ տեղի ունեցա, հա ԲՀԿ-ի հետ կապված, որ գուցե հա փորձում են ինչ որ փոփոխության չհասան ու այլ հետևանքներ դա ունեցավ, հա։ Հիմա որքանով եք վստահ, որ ձեր պայքարը կարող է հաջող ավարտ ունենալ, հաջող ընթացք։ Ես բնավ հուսահատ չեմ, պայքարը պիտի շարունակվի։ Փոքրիկ հայկական հայաստանյան խութեր են, սխալներ, որը ոչ թե բարգավաճի խնդիրն է կամ մեր, դա մեր բեդության ախտանիշն է, ախտանիշն է։ Եվ դրա համար նրանք, ովքեր ուզում են իրավական, սահմանադրական, ժողովրդավարական, քաղաքացիական բեդություն, որտեղ լինի վերաթարց և ոչ թե արդակախտ, որտեղ երեխաներ ունենան հերանգար, ուրեմն պիտի միասին պայքարեն։ Եվ իհարկե նախընտրելի գնի, որ փետրվար 20-ին լիներ հավաքը, ինչպես խոստացել ենք ժողովրդին, որ ժողովրդը հերթական անգամ չասեն նորից չստացվեց, բայց ես բնավ հուսահատ չեմ, ես հուսավարված եմ, և ես սրանից ավելի մեծ ուժ եմ ստանալու, որ ես ուժերը միանան և ես հարցը լուծեն։ Այսքան այս ամենի համար նաև իշխանապահությունը պարտադիր է։ Ես կարծում եմ, որ սա այնքան ագնպախ է դարձնում իշխանապահության հրամայականը, որ եթե հիմա չանենք, այսօր մի գուսակցություն է, վաղը մյուսը, երրորդ օրը քաղաքացիական նախաձեռնությունն է, և նման Հայաստան մեզ պետք չէ։ Մեզ պետք է այդ Հայաստանը, որի համար 23 տարի առաջ, մարդի 2-ին, ես բարձրացի երակույն դրոշը բոլոր սերունդների անունից, նաև այս երիտասարդների անունից։ Ես հավատում եմ այդ Հայաստանին, որ գալու է։